հերթական օրը, հերթական ժամը, այսօր խաղում այմ սիրած թիմը, Ռեալը կապ չունի ով վահակառակորդը, այսօր լինելը խաղ, այսօր խաղում ա որակը, բայց դե մեկը կրի թե չկրի, չեմպիոնին վայել խաղ ունի, ոնց կար այդքան մարդ հուզվի կամ ներվի, չէ, չէ, Ռեալ ես էդ չեմ ների, քեզ արքայն ասեմ մի մոռացի, քեզ արքայն ասեմ մի մոռացի, քեզ արքայն ասեմ մի մոռացի. Real Madrid number one. Real Madrid number one. Real Madrid number one. Real Madrid number Մաթերթում ենք անցյալ եջերը, հիշում ենք մենք են վախտերը, որ խաղում էր միայն Ռեալը, կամ թե կուզ Ռեալի լեգենդները, Հելգեր, Զիդան, Կարլոս Ռոնալդո, Բեքեմ, Ֆիգուրա ու Ռոբինյո, Կասիլյաս, Կակա, Քրիշտիանո Ռոնալդո, Էսա Ռեալի իմ քո սիրած թիմը, դեն աստղերը ծնվում, ոչ թե Բարսելոնում. Ռեալ Մադրիդ number 1. Անցյալից անցնում ենք նոր ժամանակներ, 2010-11 թվականներ, Ռիալ են եկել քնորթներ, Վերդեր, Ուիգան, Ֆիորենտինա, Լիոն, Այաքս, Մոնակո, Ռոմա, ուրեք դուք եմ վատ, որ Ռեալն էր խաղում, որ իրա խաղ աշխարհն է նայում, դու գիտես ինչքան մարդ է քեզում, իրանք քո խաղով են հուզվում ապրում, իրանք միշտ ես են կրկնում, Ռեալը առաջ ու առաջ այդում. Ռեալը առաջ ու առաջ այդում. Ռեալ Մադրիդ number 1. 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 Ռեալ Մադրիդ number 1.